Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը մայիսի 30-ից անցնում է ներգաղթային և ոչ ներգաղթային դիմումների համար հարցազրույցի նշանակման և պահանջվող փաստաթղթերի ներկայացման նոր առցանց համակարգի։ Դեսպանատան տարածած հաղորդագրությունում նշվում է. մայիսի 18-ից հարցազրույցի ամրագրման ներկայիս համակարգը կդադարի գործել, կայքէջը հասանելի կլինի միայն ընթերցման ռեժիմով և դուք այլևս չեք կարողանա հարցազրույցի օր ամրագրել, սուրհանդակային ծառայությունից օգտվելու լիազորագիր ստեղծել, հարցազրույցին չներկայանալու մասին հայտ ներկայացնել, հարցազրույցի ավելի վաղ օր խնդրելու դիմում ներկայացնել։ Դիմորդների համար ընթացիկ համակարգով վճարման անդորրագիր ստանալու և վճարում կատարելու վերջնաժամկետը մայիսի 14-ն է։ Կարևոր է իմանալ. արդեն ունեք ամրագրված հարցազրույցի օր, այցելեք նշանակված օրն ու ժամին սովորական կարգով։ Ցանկանում եք հարցազրույցի օր ամրագրել, եթե առկա են ազատ ամսաթվեր, որոնք համապատասխանում են ձեր ճամփորդական ծրագրերին, կարող եք ամրագրել հիմա։ Ձեզ անհրաժեշտ է հարցազրույցի օր մայիսի 30-ից հետո։ Կարող եք ամրագրել հիմա և տեղափոխել ձեր օգտահաշիվը նոր համակարգ։ Առաջիկայում ճամփորդական ծրագրեր ունեք, հետևեք մեզ նոր կոնտակտային տվյալների և կայքէջի վերաբերյալ թարմացումներին ծանոթանալու համար։ Շուտով կհրապարակենք լրացուցիչ ցուցումներ նոր համակարգում վճարումներ կատարելու և օր ամրագրելու մասին։